հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։ Նոուտբուք մոլ, սմարթֆոններ, պրոյեկտորներ, ցանցային տեխնիկա և բազմաթիվ այլ համակարգչային աքսեսուարներ։ Իսկ ԿՄՀ գեյմերներին Notebook Mall-ը կուրախացնի Dell Alienware, Lenovo Legion, Acer Predator, Asus ROG Strix և այլ գերհզոր խաղային նոթբուքների մեծ տեսականիով։ Իսկ հիմա ուշադրություն, մինչև 2020 թվականի հունվարի 13-ը Notebook Mall-ից Notebook ձեռք բերելու դեպքում ձեզ սպասվում է անակնկալ նվեր։ Notebook Mall, մի շեղվեք ճիշտ ճանապարից։ Հետ արի աղպեր, աղպեր ես, աղպեր հետ, աղպեր Մինչ Արսեն Գամզայանը կռիվ է տալիս ցեխերի դեմ, պայքարին միանում է Խիշնիկը։ Շակոն որոշում է շրջանցել Արսենին, բայց այստեղ բախման վտանգ կա։ Ավելի լավ է ճոպանակ օգտագործել։
Այո, այսպես շատ ավելի լավ է։
բավական առաջ ընթանալուց հետո Գորն ու Նարեկը ստիպված են կանգ առնել։ Արմենը դանդաղ բարձրանում է լանջը։ Յետիի հետ ինչ-որ խնդիր կա, դրա համար կրակմարիչ է պետք գալիս։ Արմեն Ղազարյանն ու Էդգար Ավիտիսյանը ֆենոմենալ արդյունք են գրանցում այս մրցության ընթացքում։ B դասից անմիջապես բարձրանալով D դաս, նրանց հաջողվում է գրավել առաջին հորիզոնականը։ Իհարկե սա պարտավորեցնող է։ Ավարտվում են X-Drive 2019 մրցության D դասի մրցելույթները։ Գրեթե 1 ամիս մենք ներկայացրեցինք այս մրցության լավագույն ու լարված պահերը։ Հուսով եմ կարողացանք ձեզ հաճելի լարվածության մեջ պահել։ Մեզ մնում է ամփոփել արդյունքները, և այսպես, X-Drive 2019-ը Jeep Trophy Sprint մրցության մրցանակակիրներն են։ Сейчас хочу сказать спасибо всем спонсорам этого мероприятия. Пригласите их на сцену. Самая вкусная компания, компания Arzni. Вот наш Армен Джавелян там сидит. Информационного спонсора – компания «Автодрайв» Махитарова Вакимя. Хочу сказать спасибо нашему главному спонсору, главному партнеру – компанию «Автомакс» со своим брендом «Максис». Вы все знаете эти покрышки, вы все на нем катаетесь. Компания «Автомакс» поздравляет «Экстрайв» 2019 и всегда готов с вами грязи и грязи. Спасибо за все. Я хочу пригласить одного человека на сцену, Мишу Рябинину. Что-то говорим. Ребята, спасибо всем за красивые карточки. На самом деле, я всегда говорю, что карточки делаю не я. Я просто ловлю момент, а карточки делаете вы, так как вы ездите. Еще раз спасибо. Сейчас хочу пригласить на сцену человека, который второй раз был Степан Степанян, наш друг. А сейчас Кален Астандян. Я приглашаю его на сцену. Он мне разрешил, чтобы я на этот раз мало играл туда-сюда. Он справился. Не хочет. Категория А. Третье место. Самое главное, что третье место в категории А. Ребята, вот отсюда, из этого города, из этой местности. И Анджанинян Алек Барманян. Для компании X-Drive в комплекте. Из не солнечной России, но из солнечного Кавказа. Расул Хубиев Олег Жужаков. Расул, вы все знаете.
Вы видели, как он рулит всегда. Спасибо. Категория Б. Третье место. Георг Сардарян, Саркис Саакян. Второе место. Армен Казаян, Эдгар Абекисян. Третье место. Ветеран. Арсен Гамзаян, Эрик Качатарян. Генетики. Армянского клуба 4x4. Игрок умный, на судья продана. Как сам, как организатор, я вижу со стороны, как работают девчата, работают руководитель гонки, работает председатель всего движения. Я на них смотрю, и мне их жалко. Давайте еще раз такими хорошими бурными аплодисментами. Спасибо! Категория С, второе место. Опять из не солнечной России, но из солнечного Кавказа. Азрет Улбашов, Владислав Зубулов. И в конце концов категория Д. Третье место. Человек бился. Приехал из дальнего Астрахани. Там тысячи километров отсюда. Значит, он заслужит третье место безоговорочно в категории Д. Самая маленькая машина. Викинг, Юрий Дудник, Артем Викинг. Получил свой трасс. Очень. Я сейчас скажу. Спасибо большое. Да? Это трудная трасса, это его идея. Трасса, чтобы была трудная, трудная, трудная. Вот. Ой, я сейчас. Здравствуйте еще раз. Всем привет. Рад на этой земле опять быть, потому что мы приезжаем сюда уже третий год. Все понравилось, все безупречно, прям шикарно. Как и Арташевич обещал, вы, говорит, получите свою порцию адреналина. Мы ее получили. Мы с ней поедем, неважно куда, 800 километров отсюда. Но мы получили то, что вы хотели. Спасибо большое за хорошую трассу. Спасибо за участие.
место. А возле большого Владислав Дугулов. Шренеридзе Греги и Шота Мачарашуйли. Опять викинг. Юрий Дудник, Расул Хубиев. Спасибо. Это победа мой штурма Расул. Спасибо ему. Опять Расул. Категория С. Первое место. Рубен Саакян, Хайк Помося. Հերթական բարձունքը Ռուբենը կարողանում է թափավազքով բարձրանալ։ Միգուցե ի վերջո ճոպանակ է պետք։ Բայց ոչ, Ռուբենը կարողանում է ապացուցել, որ սա ճոպանակի բան չէ։ Կատեգորիա D. Երրորդ մասը. Արմեն Ղազարյան, Էդգար Ավետիսյան։ Уговор, что суперприз должен остаться здесь, перед сценой. Не покидать вот это пространство. Այսքանով հրաժեշտ ենք տալիս ձեզ և կրկին սպասում հաջորդ շաբաթ։ Շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, 4x4 off-road ակումբին և բոլոր նրանց, ովքեր աջակցել են այս մրցության կայացմանը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերություն, իր Mazda հյութերով, Արզնի կատ ընկերությանը, Ավտոսան ընկերությանը, Քեշուա Արմենիայի, ավտոապակիների աշտարին։ Կհանդիպենք։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Mazda։ Mazda, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Նոուտբուք մոլ, սմարթֆոններ, պրոյեկտորներ, ցանցային տեխնիկա և բազմաթիվ այլ համակարգչային աքսեսուարներ։ Իսկ KMH gamer-ներին Notebook Mall-ը կուրախացնի Dell Alienware, Lenovo Legion, Acer Predator, Asus ROG Strix և այլ գերհզոր խաղային նոտբուկների մեծ տեսականիով։ Իսկ հիմա ուշադրություն, մինչև 2020 թվականի հունվարի 13-ը Notebook Mall-ից Notebook ձեռք բերելու դեպքում ձեզ սպասվում է անակնկալ նվեր։ Notebook Mall, մի շեղվեք ճիշտ ճանապարից։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արզնի կաթ, մեր գործն արդար է։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին. Ավտոապակիների աշխարհ.
Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։